funzioni. E già gli dici, quei metri cartello non hai come Jacob la vostra chiave in su hai come sarebbe metri tanto vorrebbe capire che vengo a non sei più su metri su metri Jacob la vostra vero che ne gli si dica cioè ti ha come la canna per lo sruiz ti ha come la canna zero te te vengi stil così vale Ստեղ էս հասարակ չի ուշը, ստեղ կտում ես դու բոլորը նաև տրայտորան է, որոնք գոյց կար, նույությունն է, ես մենտի կայլերում, ինչ է, տրայտորներ կա, չէ, ամենք կարպասում չկա ստեղ, կա նրանք, հանրավով տրայտորներ թիրը։ Ես կսկսում եմ քեզ եկի։
սինայ, այս եկաչափական մեթոդները, որոնցով ուսումնասիրում են այդ բանը, ֆազային տարածությունը, այս գործիքները, շատ հզոր, հզոր գործիքներ են դինամիկ համակարգի։ Եվ սա տալիս այդպես հզոր հասկացողություն, թե չկան հետաքրքիր հասկանալ ֆազային տարածությունը եկաչափության ստրուկտուրան։ Պատկերացնում եք, սա ուրեմն այս թվումատ է շատ հասարակ ասա, չէ, կամֆոր մետրիկա է դիագոնալ, տեսեք դիագոնալը, բայց պատմասխանը ստաց ամբողջ ֆազային դինամիկան, որը այս սանրոկարաս ուսումնասիրես, տեղափոխվում է ընդդեմ հաստատում։ Ինձ համար սա, որ ես առաջին անգամ սա բանել, շատ շուտ ինչ-որ շուկիտը պահանջում էր, որ ոնց ինչի չեն սովորացել այսպես փաստը։ Դեք միշտ մամեզ սովորածն է եկաչափություն գրասենի, նա գիտի, որ մեծ մասաներ կան, չէ՞, գրավիտացիան ամփոփում եկաչափությունը, բայց էֆեկտիվ բազմը գրավիտացիան եկաչափությունը միշտ է փոխում, երբ որ դու ունես պոտենցիալ, պոտենցիալ դեպքում եկաչափությունը դինամիկ ձևով, ռեալ եկաչափությունը դա չի իհարկե, բայց էֆեկտիվ փոխման եկաչափությունը, երբ դու ունես այս բաները, երզական գծերը, էֆեկտիվ եկաչափության մեջ, լուծելով դա, դու ունես շարժման դինամիզմ։ Եթե էֆեկտիվ եկաչափության մեջ իրական ուղի գծեր չկան, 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 եվ հետի եկաչափության մեջ, որ միշտ ունեք դուք, բան, այս սա ունեն, եթե պոտենցիալ ունեք, եւ դուք ռեալ այդ բանը, պաստոր տրայեկտորիաները, որ կան, ինչ-որ ձևով, դրանք այդ էֆեկտիվ եկաչափության արդյունքում փոխված երզական գծեր են մանը։ Հասկացա՞ք, ցինա չէ, հիմա առայ վերջանում ուտեմ ենք մեր բանի պաստորեն ամենա ծալեր մասին, որ կինսուպական մասնա, ես հան, հետ ես էլ չգիտեմ, որ նոր եմ սուգուրում։ Որեմն, այս նկարը խիչի չջանջեցի, սա սկապես որ են բանրել ինչ ես տեղ, պատկերակ չէ մեր կյանքը դրիմ կախված ավրեմ ձենցից հետ այս տեպի բանրեց, հիմա վերցնենք և փոխենք հիմա, ես նկարը որ կա, վերցնենք բանանենք, ավելացնենք մի հատ կտոր, որը փչացնում է ինտեգրելություն։ Ուրեմն ես այս դեպքը որ դեպք է։ Ես այն դեպքն է, երբ որ բանը ինտեգրալներ կային ինչքան պետք է, հա, դիատրալացիոն աշխարհի չափ, չէ՞։ Ու մենք կարող ենք ցնենք այդ action ապրոզողություն անգին գորդ բաները և նկարագրենք ես գիրեցի պատկերով, նա ունենք ավեր պատ տես, աշխանացար հարձրով, նա ձեր սիրով ասեց, հարձրով չիկ ինտեգրով է, իսկ հետ ուծգեն Հայաստան դրի պճանակով, հիմա հետ կան չուրեն ինչ ասնել, որ իչքան կտասկան եմ, մի սպեկցաներ ու ես ծողոր եմ, պարտապ ավելի բարամասնիտ պատկերով, որ եք նամասանքցեք գործի պարբույթը, եկոր պկամի, եկոր պանը ազնավորություն ուպինա։ Հրեման կարմա, ումորվորով, արնորդ, մոզր, մոզր կարով միչի ու հողջաբերը, մոզրը, արնորդը պիտ մայն տարժմացը, տաստայ։ Ուրեմ կոմոգրով Սարայրա 54 տեղարը, հազային ավրա, Մոզրը 1962 թվականը, իսկ 1963 թվականը առնորդը, հա։ Հիմյարից անկախ է այդ մարը։ Չէ, հիմական չվեր պատոն կոմոգրով է, նա կարեն պանեն ավեր, ինչ են ասմ ավելի, նա են բարդեպքիրը, կոնգրոն ասման, ինդակարցուր է նա, ավելացուր է, ինդարեք սպիկ է սիրոն շատ թոքր է, շատ թոքր է սիրոն է, կոնգրոն ինդյուր ասման է դեպքում, ես ինդեղաններից որոշները կմնան, ես որոշները սետ կանտորերը սետ տորեք դեպք, ինչ որ ինտեգրալներ պճանմ են, բա մի մասը մնում է,
Ասին տորերի մասը մտնում մի քիչ ձևափոխումա, բայց մասը դեռ լավ չա։ Ոքի ասեք, այս տեստը էս նկարային արդեն փոխումա։ Եվ ոնց հաշվես դա։ Կոպիտասը դրան բարձում է դեր եւ դա փաստը։ Սա իհարկե սա առաջին սա էս քինի մեծ մաս դարձած սա երկնային մեխանիկայի խնդիրը չէ, մարդիկ հաշվում են, ասենք մենք գիտենք որ ասենք բոլոր բորակների բաները, մասաները, հազարանքը փոխեն մարից։ Նշանակում է դու միշտ կարաս իրավիճակի փոխազդեցությունը քսես ենքո ու հաշվես ճկրիտ տրակտորան որ գույսունի հարիշում շարքը չէ։ Հետո հաշվես ազդեցությունը մարից, բայց բացում է իսկ այդ բանը ծանոթ չի մնում։ Բացում է դա ուսին հաշվի առաջանում սիմուլյացիա սասափի։ Այդ հատ դու հաշվում ես երբ ազդեցությունը, այդ երբ ասենք Յուպիտերը մեկը լավես նայ, հա՞։ Ոնց են դա փոխածում ազդում է երկրի մոդելակի, ասենք շահան տրակտորի վրա։ Աներ շատ ինչ որ սիմուլյատ ամբողջ շարքին է ստացվում։ Եվ ես ցույց տամ բառում եմ սկզբից հիշության գրա բառն է։ Ես ասել բանը չի պատմել ինչ ես։ Դու ես երկու մարի խնդիր, հա երկու մարի լույս ես, երրորդը սարգացնում ես ու ես ու փչացնում ես երրորդ մարի բանը։ Սպիտ դա սպիտ չա դա ես ցույց տամ գիրալի չի դրա։ Հետո հասկացան կարելի է գիրալել։ Բարձում է դիվալը։ Ասենք ասում եմ դուք երեք մարի խնդիրից կարող դուք ասենք 1000 տարվա համար կարելի է լուծել ինչ որ խնդիրը 1000 տարի, բայց եթե դուք ունեք 1000 տարվա համար հաշվել տրայդով, համար դա բացառապես դուք չեք կարող հաշվել, որտեղ բացում այդ բաները այդ գրունները որքան փոքր էպսիլո, այնքան են մեծանում, այնները հաշվել, ասենք մենք որ տրակտոր հաշվենք, մենք ինչ ենք արվում, հաշվենք X-ը, A-ը ինչպես է, բոլորը ժողովրդներն են, մյուս համաշխարհի ծուսարը, մենք ծանրում համ միշտ, բայց դեր 1000 տարի հաշվելը բարձր դիալի անցավ, բազմաթիվ հայտնի է, բայց մեծ միլիարդի հաստատ ու չէ կարող հաշվել։ Եվ դրա համար արժում է այս բանը կանցիոներն ասում են որ դուք եթե ուզում եք հաշվել այս օդը արդեն ուրեմն այս բարդ միտորի դեպքում տրակտորը հաշվել իսկ դեպքը, հա՞։ Տրակտորի չափսը ինչքան որ քան կարող հաշվել, որ ժամանակի մա կարող հաշվել, կախված է դրանից, որ այդ դե չափը համատական ունի գործի վիճակը։ Եթե շուտ ինչքան փոքր է, այդքան դու կարող շատ ժամանակի մա հաշվել այդ մասնիկի տրայեկտորիա։ Եթե շուտ մեծ է, դեր շատ ժամ դառնում համարը 0։ Դու չի կարող հաշվել դա։ Եվ ես տեսությունը հիմա դե շարունակում արդեն գործունեի ոչ թե կամ թյուրի, այլ կամ կամ տեսություն։ Համապատասխանեց դա, որ մաթեմատիկա բոլորը ֆունդամենտալ զեկերը մտնես սա մեջ, որ կարողանան հասկանան թե ինչ է կատարվում դինամիկ համակարգերի հետ։ Կարևորացնում եք այս, ասենք կարող նայեք դեպքի դեպքի քան չէ, դուք կարող նայեք երբ որ ընդհանրապես միゃ ինչ կա կողա, այսինքն դիտենս էլ այլ բան կողմորը։ Հետո մոզերի մամաներն էլ որ նայես, ասենք երեք մանը դիտի նայա ոնց անի որ գիրա է արդեն նայլա դիտի որ ցույցը դուք համարական դերի վրա։ Եվ դենց ուրեմն ավելի բարդ եւ գործողության շրջանը կայացումներ հիմա դարձել է ուրեմն աստրակցիա ամբողջ տեսություն այդ կապիտացումը դու կարող նայել եք եթե դեք ինչա չքան բաղ կապած դեր նոր ինչքան հզոր մաթեմատիկոսներ դա ստացած ասի այն ինչ որ մենք փաստորեն տեսնում ենք շաբաթը ինչ որ կա սա ենթարկում փաստորեն բանի կամ ծյուրինի ջավի բարձ տեսնի որտեղ միշտ կարաս դրսես ինչ որ իրական մասը որ ճիշտ գծո լավերածես իրական մասը դեսը սա քչանում եթե ինչ պետք է ստացա չեմ ասում որ հիմա ես մեր սինյակում ինչ ակա դարում չէ պատկերացնի միլիարդավոր մասիկներ շարժումը դա փոխադրության եւ դա կամ ծյուրինի ես ինչ դե ուժում ես իրար դրա վրա չէ ոստանը բանը սա ստատիստիկական բորեք դեր չէ մաթեմատիկոսը երկար տարես բոլորը դրան որակացնի Ատրիլովայ է մատպատպես, որ կրջվան վանդեշն ու ստակիստիկա մեկանիս, մատպատպոսը բայվերում ուսուտիչը, որոս մատպատպոսը կի ու նապում, ամսպահումյանով ինչպես տանար, որ մատպատպոսը որեքներ, ուստում ես մասիքներ մեծ համարումներ, որ դա պետք է առաջին սկզբունքից ստանալ, չէ՞, ոսման դա չէ փորձում, որ
սկսում են իրեն հավաստանել, որ շատ բարդ է ստանալը։ Միտով հավաստանում ես ստանաս դիետիկ հավաստանել, ես գործի չէ, դիետիկ հավաստանել ու նկարագրում, ես հավաստանություն մարդին է, որ մարդիկ ունի, ես ինչ իկսը և ես ինչ բանը կորդինատը։ Ուրեմ սա, ուրեմ մեր լեկցիաները մենք ես պիտի շարունակեմ, պաստորը, ուրեմ ֆիզիկայում նկարագրելու անհասարակ, անհեշտ մասնակցումներ ողոս, այս հարցը դա չէ։ Հարցը իհարկե այստեղ հարցը պետք է դեր բաներ մի քանի մասին մտերիմ չէ խոսան այս մասին, ինչ չնա ստանդարտ սավերի մասին։ Հարցը, ասել ես հարցը ուրեմն սկսել դիրո համակարգապատի դեր հավատն իմ կարող մի մասն քննի, երկու մասն։ Իրեք եք կարելի ամ կամ այդանին կամ եւ ավան վերջ։ Հասկացա։ Ուրեմն դրա համար այս հարցը դեր ունի տարբեր շատ էլի, շատ տարբեր դեպքեր կան շատ։ Հարցը ես հարցում եմ երկու մանի քիչ տակասը դիտել խնդիրը։ Ես կպես չեմ զբաղվել պլաստիկ այդ։ Կամ թեորեմը վերաբերվում է բոլոր տեսակի համակարգերին ոչ միայն, չէ՞, ինտեգրող։ Իհարկե, բայց այս առաստում ես։ Իհա, հարցը դա ինտեգրող։ Ես սա առաստում եմ, սա ինտեգրելուց փչանում։ Հակառակը ոչ ինտեգրողներին ավելացնում։ Այդ ու մրացածը որ այս բանի ես ինչ որ ես կդառնայս դիսերտացիա բառն, ես որ ես հասել քանտեր եմ ես դա ցույցել եմ նաև մոտ այն մարդի խնդիր։ Ինը նոր նա այդ գիրոկը ասեցի։ Ասես ինչ կլինի հրաչի որ ավելացես փիացած կտոր, ես դրիջ փոթել եմ։ Շվիդեմ գոնել հասկանալ դրա ինչ ուսուց չի բանը զայտած դա պետք է խնդրի ուծված։ Բայց մենք խնդիր ինչ եմ ուծված չի, որ եթե քանտային ասեմ կամ ծուրեմ ինչ կլի եթե դուք հարձրը քանտային կարագործեք, ասենք սպիրտը կարագործեք, չէ՞ հարձրը։ Հարձրը։ Ավելացնել ես հարձրը ունակ ես ու ոչ մեն։ Հասկացա՞ք։ Դիակ մենք քանտային մեխանիզմ գիտենք, գործունի գրոմետրի ֆիզիկա չէ, բայց դա դեպի բան բացակայ դրա դուց։ Ձերո դնում անում է չորինների բանով խստության շարժը կամ չորը։ Այս բանը ոչ ինչ չի։ Դա դուք գրացած քանտային անունը կամ ծուրը ինչի՞ է բացա։ Ինչ ա եղել, ինչ ա դերումնում ամբողջը ինտերցիտացիան հետ, եթե դու փոխում ես այս բանը։ Սկսում ես այս դիսկը ապեշն աշմի է զարգաց։ Ես պետք է ուզի եմ բացնել։ Հասկացա։ Ուրեմն մեր հիմնական ուրեմն օբյեկտը կլինի հարցրյուն, հա։ Հարցրյուն եւ արդեն առաջին մյուս հիշատվանդ ես ոնց որ պատմականորեն բանը եղել, ասա սկսվել այդ բանը, բան տեսքով տես, երիկան տեսքով լուծվել է, ես սկսեմ ասեմ հեմ արմինի խնդիրը քանտայի, նրանք մանտերը սվարվել, կլասիկ չեմ զբաղվել, ես երիկան չեմ զբաղվել, ինք որ լուծված համեստանդին է դրել ենք քանտային, ուրեմն այդ քանտային մենք ամերիկան վերջավոր կամ անվերջուր են մենք սկսկտիրների տարտերության մեջ կրել անվերջ քանակությամբ բարձրացում աշխարհներ, իսկ ֆունդամենտալ խնդիրները ունենք սկինային, ոչ կարելի կրել վերջավոր քանակությամբ, թե կամ հետագայացնել դրանում սահմանի, որը կլինի մա ինչ ասեմ։ Ազացում աշխարհի խնդիր, հա։ Եվ մենք քայլ-քայլ ունենք այդ օրինակներով սկսենք ու երբ կարուսել այն հիմնական ֆունդամենտալ հավասարները, ասենք յամտաքսերը ոնց է կարողություն, հա։ Այդ առաջի այդ յան յուրինակից կայակարոց են հավասարում բաքստերի և այդ կսկից ուրեք հանտային մեխանիկա, այդ ուստավ մեխանիկա, այդ գրա կմիասնենք իրար, և դենց ուրեն կամացմանց կշարվել պետք հանտային դարտիս բայց երեկը չլուծվի արդեն, ոչ ասենք երբ երեկ ընդինը։ Հատուկ պայմանները
20-ը լույսում, չէ՞։ Դեկաթը հաճույք նոր ինտեգրալներ է բերել համար։ Այդ բան պայմանները մենք ուրեմն հաստենք Young Parks-ի հավասարները, որը հենց դրա բանն է, էլի, ինչ են ասում, դրա պատասխանատուն։ Որիք ապահովումը այն բանը փաստը, որ արդեն երկուսն են լուծում, կամ այական մարդիկով հատին են լուծում, այս դեպքում։ Եվ դեպքի ու տեսակ, որ մենք ոնց ենք անում, ասպենք եկեք համիտորը գրենք, հետո նայեն։ Ին դիգալերը ոնց ենք հետում, պոսենի պագից հաշեր, կամ գողիցումի արդյու լակսի զույք, ես ժանակ ուծը կոստրկիցև կարոցում ենք, պատեզ դեպքինը, ո Իլիկան որ միաժանանակ դու կարոցում ես բողոյ ինտեգրալները մի թապից, եդրած կարոցում ես ասպեկտրը դրիք։ Այսինքը մաստիկների քանակի զգախված դինամիկ սաղսատ։ Չէ, ստեղ հրենց ակարոցած է, մենք տեսնենք, որ ինչքան մաթեմատիկական մեծ դենց ապարատը, որ դուլ է տալիս իսկականց կարոցել դենց խնդիրների, մեծ կանակացած խնդիրների չերկի լուծումը կայլ կարոցել էլի, որ հիմա ուտակործվա ամեն տեղ, ուղարկի ամեն տեղ, ստուրնայց ինչեր ասել հասարակ բանը մտցվելա ազենը 20 թվականին է, որ հենց քանտը մեխանիկան կարոցտես, ջի, լծում ես ասենք, հեն առասարվել եք իտկան, սիգմոն, սանքր պաղլի մատիցան ես տեղ, x, x, y, y, z, z, սիգմանի պաղլի մատիցան է, ուսեն ման ձեր ոչ կա ունենք, ուսեն ման ձեր ձյայց ուղարվում, հարևան հարևանի հետ, հարևան հարևանց ենք ուղարվում, եվ, հնակ ասինք, էնան խնդիրը, էնան սպիտիշտ։ Նշանակ իսկ ասենք սիգմա X ու սիգմա Y-ը ստեղ արդումտորուշի, բայց ստեղ ապիրակ մեր կոնտատիվ, դա ես չէ դայարսում, ձանք պենձրական արդերը, ես խտրի լուծել արդանց պետեն 31 թվականը։